համակերպվիր ընդունիր դավանց իր առաջ, դա բոլորիս շահերից է բխում, հատկապես քո։ Ասում ես համակերպվե, ինչի հետ համակերպվե, կասես, ինչի հետ համակերպվեմ, նույն հարկի տակ երեխու սպանող հետ ապրելու հետ, հա, ու դա դու նորմալ ես համարում, պապա։ Եկին Ֆլորա, չհասկացա, որոշել ենք հավաքվենք, մի կտոր հարցուտենք, ուրախանանք, ինչ-որ մեկին պիտի հաշիվ, դա, դե կարող է… Կարող է, ոնց չի կարող, լսի, ձեր հավաքվում չենք, մի ակլորացի ու մեջտեղ մի ընգի, քո ձայնը չեմ ուզում լսել, հա։ Թորանը չեմ բերել, բայց կարող եմ քեզ շնորհավորել, որովհետև Ռոբերտը արդեն ստանն է ապրում։ Ի՞նչ։ Եթե սխալը ճուղղես ու երեխոն չվերադարձնես Ադամյան ազգանունը, ես քեզ կսպանեմ։ Մոխրոտի երազները այսօր Armenia Premium-ի եթերում։